Այս մային մեծաբի լրագրող օպերատորի վրա Սարգիս Սովանյանը պետական պապանության ծառայության պետն է ձեռք բարձրացնում հենց այս պահին։ Պարոն Սովանյան, ի՞նչ է նշանակում սա լրագրող վրա։ Իսկ ինչ է կարվածում լրագրողը, ինքը գիրավում չունեք, ես գործունեություն եմ տալու։ Հիմա ընդեղ առած եմ։ Իմ գործունեությունը նաև այստեղ է։ Դուք վերևի նամ չեք մեր տես աղջիկին խփելու։ Իրավունք ունի, ասում եք ինձ կարողում եք։ Դուք խփել եք, ոչ խփել եք։ Ասեմ, խոսում եք գնացի դորասը, խնդրում եմ, չի, նեշի որ ձեզ կանալիա գորան մեզի չէ։ Ամեն մեկը մեկ ճանապարհով մեկ էլ էլի մեռնում։ Ասա թող խելոք պայ բերանը։ Ի՜նչ։ Աբե։ Ուզում եմ իմանալ ինձ։ Հովանիսյան։